կկարողանա արդյոք այրվող շենքի գաղտնիքը փոխել Հարութի և Սեդայի կյանքը, թե ինչ-որ մեկը միտումնավոր ոչնչացրել է վերջին ապացույցն էլ։ Հաջորդ սերիայում շրջադարձ կարող է լինել այն ժամանակ, երբ Սեդան թարմ մոխրի հետքերով ճշմարտությունը բացահայտելու համար Հարութին կսկսի կոշտ հարցեր տալ։ Հարութը գուցե լռի, սակայն նրա փոխված պահվածքը կարող է ավելի խորացնել Սեդայի կասկածները։ Մյուս կողմից, Մինասին անհանգստացնում է Էլինենի անհետացումը և Սյուզիի խոսքերից նա կարող է կարևոր հետք գտնել նվերի մասին, իսկ Մանեի և Սեթի սիրո խոստովանությունը կարող է փոխել նրանց նախկին ծրագիրը։ Սակայն Մանեի սրտում Հարութից վրեժ լուծելու ցանկությունը դեռ չի մարել։ Արդյոք մոխրի մեջ թաքնված որևէ ապացույց բոլորի առաջ կբացահայտի իրական մեղավորին։ Եթե ձեզ դուր է գալիս մեր տեսանյութը, անպայման սեղմեք հավանել և բաժանորդագրվեք ալիքին։ Միացրեք նաև զանգակի նշանը, որպեսզի յուրաքանչյուր նոր թարմացում անմիջապես հասնի ձեզ։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են մեր անձնական կարծիքի վրա։ Իրական պատմությունը կարող է նաև այլ կերպ զարգանալ։